Էլեկտրաէներգիայի թանկացման դեմ պայքարող Ոտքի Հայաստան նախաձեռնությունը հայտարարում է Deloitte ընդտուշ աուդիտորական ընկերությունը չի կարող օբյեկտիվ ուսումնասիրություններ կատարել հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովում։ Ընտրված ընկերությունը այն Deloitte Consult ԱՄՆ-ի կայքում հինգյակի մեջ լավագույն մտած ընկերության հետ որևէ կապ չունի, պարզապես այդ ցանցի անդամ կազմակերպություն է, Հայաստանում գործող կազմակերպություն է, ԱՊՀ-ում գործող կազմակերպություն է։ Վարչապետ Հովիկ Աբրահամյանը երեկ հայտարարել է, ուսումնասիրությունները կսկսվեն 2 օրից, դրանց համար կառավարությունը կվճարի $230,000։ Ակտիվիստներն ընդգծում են, միջազգային կազմակերպության հայաստանյան Deloitte Armenia ընկերության գրասենյակը գործում է Imperium Plaza բիզնես կենտրոնի շենքում, որի սեփականատերերից է նաև վարչապետ Հովիկ Աբրահամյանի որդին։ 2012-ին հայաստանյան շուկա մտած ընկերությունը նաև կառավարության հետ համագործակցության հարուստ փորձ ունի։ Այդ ընկերությունը սպասարկում է կենսաթոշակային այդ նոր ստեղծված չարաբաստիկ կենսաթոշակային հիմնադրամները, սպասարկում է, ինչպես ասացի, նաև լույս հիմնադրամը, որը որ խոշոր նվիրատվություններ է հեծից ստացել է։ Հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի աշխատակազմի ղեկավար Միքայել Սողոմոնյանը նշում է, խորհրդատվական ծառայություններ մատուցելու առաջարկ էին ներկայացրել 5 կազմակերպության։ Ընտրությունը սակայն կանգ է առել հենց Deloitte ընկերության վրա, քանի որ վերջինս ուսումնասիրությունների համար մյուսներից անհամեմատ ցածր գումար է պահանջել։ Գնային առաջարկ ներկայացնելու հրավեր ուղարկվել այս 5 կազմակերպություններին եւ ասույն թվականի օգոստոսի 6-ին մենք ստացել ենք 2 գնային առաջարկի պատասխան։ $230,000 ԱՄՆ դոլար Deloitte-ն առաջարկել, €900,000 McKinsey-ն։ Deloitte ընկերությունը 16 շաբաթում պետք է ուսումնասիրի էլեկտրաէներգիան արտադրողից մինչև սպառող հասնող շղթան ու պարզի, արդյոք հիմնավորված էր օգոստոսի 1-ից հոսանքի թանկացումը։ Ընդ որում ամիսներ առաջ Սերժ Սարգսյանը հայտարարել էր, եթե խորհրդատվական ծառայության եզրակացությունը դրական լինի, այդ պահից սկսած սպառողները պետք է վճարեն բարձր սակագին, առանց որևէ կասկածի։ Հասկանալի է, որ եթե ուսումնասիրությունը ցույց տա, որ սակագնի բարձրացումը արդարացված չի, ընկերությունը կունենա խնդիր Սերժ Սարգսյանի հետ, որովհետև նա հայտնել է կանխավ իր համոզմունքը, որ արդարացված է։ Ըստ էությամբ որից է բան չի փոխվելու։ Այսինքն Հայաստանի Հանրապետության քաղաքացին խորհրդատվական ծառայության արդյունքները հրապարակելուց հետո նորից վճարելու է, ինչպես Սերժ Սարգսյանն էր համոզված, վճարելու է բարձր սակագնով։ Էլեկտրաէներգիայի թանկացման դեմ պայքարող Ոտքի Հայաստան շարժումը մտադիր է հետագա գործողությունների սցենարը հրապարակել առաջիկա ուրբաթ նախատեսված հանրահավաքի ժամանակ։ Մինչ այդ նախաձեռնության անդամները միասնական ճակատով հանդես գալու համար հանդիպումներ են ունենում ընդդիմադիր կուսակցությունների հետ։